attacking me. George Floyd-ի եղբայրն այցելել էր Մինեապոլիսի այն վայրը, ուր ոստիկան ընկով սեղմել էր նրա եղբոր պարանոցը, որի արդյունքում Floyd-ը մահացավ, այստեղ նա միասնության, խաղաղության և համդարդության կոչերից համատարած անկարգությունների ֆոնին, որոնք դրանքվել են Floyd-ի մահից հետո։ Միացյալ Նահանգների բազմաթիվ քաղաքներում շարունակվում են բողոքի ցույցերն ընդդեմ ռասիզմի, հանգեցնելով բախումների ոստիկանության հետ։ Ցուցարարները պնդում են, որ իրենց արդարադատության կոչերը խեղդվում են բռնության միջոցով։ Սկզբում զանգվածային ցույցերը խաղաղ բնույթի են, սակայն աստիճանաբար դրանք վերածվեցին քաոսի, ուղեկցվելով բռնության, բախումներով, թալանով և վանդալիզմի դեպքերով։ Չնայած դրան, ցույցերի զգալի մասը երկրի տարբեր նահանգներում շարունակում է կրել խաղաղ բնույթ։ Բողոքի ցույցի մասնակից Մարիան ընդգծում է, որ աֆրոամերիկացիները այս երկրում երբեք չեն ունեցել հավասար պաշտպանվածություն օրենքով։ Շատերն աջակցում են ցույցի մասնակիցներին առանց մասնակցելու դրանց։ Տեքսասից փաստաբան Մեթ Մանինգը իրավաբանական օգնություն է ցուցաբերում ձերբակալված ցուցարարներին։ Նա ցանկանում է, որ իր որդին տեսնի, թե ինչպես է իր հայրը օգտագործելով իր մասնագիտական ունակությունները օժանդակում այս շարժմանը։ Մանինգը ընդգծում է, քաղաքացիական շարժումների ընթացքում մարդիկ աջակցում են դրանց իրենց հնարավորությունների չափով, որպես փաստաբան, նա ցանկանում է վստահ լինել, որ կյանքի վերջին օրերին համոզված կլինի, որ արել է հնարավորինը մարդկանց օգնելու համար։ Շատերի կարծիքով, սակայն, տարիների բռնաճնշումներն ու կուտակված դժգոհությունը հանգեցրեց նման զարգացումների, վերջիններս խնդիրները որակում են համակարգային կոչաներով ուշադրություն դարձնել աֆրոամերիկացի համայնքի կրթության, բարեկեցության և սոցիալական այլ խնդիրներին, որոնց վերացմամբ հնարավոր կլինի արդյունքի հասնել։ Սակայն այս համակարգային խնդիրների վերացումը պահանջում է ժամանակ։ Ըստ քննադատների, իրավապահների բռնությունն ընդդեմ խաղաղ ցուցարարների նախագահ Թրամփի այցի եկեղեցի ապահովելու համար որևէ կերպ չի նպաստում արդարության և փոխմբռնման հաստատմանը։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։